Բարևձե՛ք սիրելի աշակերտներ։ Գրքին ձեզ հետ Անուշ Շամիրբեկյանն է։ Մենք այսօր միասին կքննարկենք մի թեմա, որն անմիջապես կապված է մեր անվտանգության հետ։ Դե ինչ, գնացինք։ Մեր այսօրվա դասի թեման է՝ ինչպես պետք է վարվել վտանգավոր իրավիճակներում։ Այսօրվա դասին մենք կքննարկենք մի շարք վտանգավոր երևույթներ եւ իրավիճակներ։ Գուսումնաս իրենք վտանգավոր իրավիճակներից խուսափելու կանոնները եւ վերջում կպատասխանենք հարցերին։ Հիշում եք, չէ, մենք ինչ վտանգավոր իրավիճակներ էինք քննարկել միասին։ Փորձեք հիշել։ Հիմա եկեք ցանոթանանք մեր շրջապատի вороժ երևույթների, вороժ կենթանիների ու բույսերի, նույնիսկ մարդու կողմից ստեղծված իրերի, որոնք կարող են մեծ համար վտանգավոր լինել։ Եկեք հիշենք։ Վտանգավոր իրավիճակներում չհայտնվելու համար մենք պետք է պահպանենք անվտանգության կանոնները։ Մտածեք վտանգի մասին զգուշացնող որևէ պայմանական նշան, այն փակցրեք ձեր դասարանի այն մասում, որտեղ ձեր կարծիքով վտանգ կա։ Այդպես դուք ամեն անգամ կտեսնեք այդ նշանը եւ այդ տարածքին մոտիկ չեք գնա։ Նույնը կարող եք անել նաեւ ձեր բնակարանում, եթե կարծում եք, որ ինչ-որտեղ վտանգ կա։ Հիմա եկեք միասին քննարկենք մի քանի իրավիճակ։ Հաճախ է օգտվում վերելակից։ Եկեք թվարկենք մի քանի կանոն։ Վերելակից օգտվելիս հիշեք. վերելակ մտնելուց առաջ նայիր ոդքերի տակ։ Անծանոթ մարդու հետ երբեք վերելակ մի նստիր։ Վերելակի մեջ մի թրջկոտիր եւ ավելորդ շարժումներ մի արա։ Դրանից այն կարող է խափանվել։ Վերելակում ոչինչ մի վառիր, կարող է հրդեհ բռնկվել։ Բռնկված հրդեհի արտүнքում ծուխ կառաչանա եւ ծուխը կխեղդի քեզ։ Վերելակից օկտվելիս մի՛ շտիշեք։ Շենքում հրդեհի ժամանակ վերելակից մի՛ օկտվիր, այն կարող է հանկարծակի խափանվել։ Մի՛ իջիր վերելակի հորանի մեջ։ Շարունակենք ուսումնասիրել մեր շրջապատը։ Ալինչից է պետք զգուշանալ։ Ձեր տների կամ շենքերի մոտ տեսե՞լ եք, որ բոլոր հաստլարերը մի փոքրիկ շինությունից են դուրս գալիս։ Դա կոչվում է տրանսֆորմատորային ենթակայան։ Զգուշացեք դրանից երեխաներ։ Երբեք չփորձեք ցածել տրանսֆորմատորային ենթակայանի դուռը, նրա մոտ նույնիսկ մի խաղացեք։ Այն մահացու վտանգավոր է, որովհետև այնտեղ բartz լարման էլեկտրական հոսանք կա։ Մեր շրջապատում վտանգավոր այլ տեղեր էլ կան։ Եկեք բաժանենք միասին։ Վտանգավոր են նաև շինարարական հրապարակը կամ կիսակառույտ շինությունները։ Այստեղ խաղալը վտանգավոր է, քանի որ ቂսակառույց շինությունից կարող են փոկվել քարեր կամ որևէ իրեր եւ ձեզ վնասել։ Շինարարական խողովակները, խորը փոսերը, երկաթ բետոնե սալերը կարող են վնասել ձեզ։ Ուշադիր եղեք նաեւ բնության գրկում։ Որոշ երևույթներ, բույսեր կամ կենդանիներ կարող են վտանգավոր լինել։ Եկեք பார்ப்பենք միասին։ Վտանգավոր է տեղատարապ անձրևի պատճառով առաջացած ջրհեղեղը վայրի կենդանիների հետ հանքարտակի հանդիպումը անծանոթ բույսեր կամ սնկեր հավաքելը Թունավոր սնկերն ու վտանգավոր բույսերը դժվար է ճանաչել ուստի Բնության մեջ jbossnelis մի կեր պտուղներ կամ բույսի կանաչ մասեր, եթե դրանք քեզ անծանոթ են։ Մի հավաքիր այնս ըսնկերը, որոնք չգիտես, թունավոր են, թե ոչ։ Եթե արդեն հավաքել ես, անպայման հավաքածդ բույսերն ու պտուղները ցույց տուր ծնողներից։ Բնության մեջ հանդիպում են նաև օծեր։ Իրականում Օձերի միայն որոշ տեսակներ են ուննավոր։ Հայաստանում տարածված ուննավոր օձերից են հայկական իժը եւ գյուրզան։ Օձը խիստ զգուշավոր սողուն է եւ խայթում է միայն պաշտպանության նպատակով, այնպես որ եթե հանդիպում ես օձի, parzapes՝ լուր հեռացիր։ Եկեք տեսնենք, թե ինչ պետք է անել օձի հանդիպելիս։ Երբեք նրան մի մոտեցիր, իսկ խայթոցի դեպքում խայթվածին անհապաղ տեղափոխեք հիվանդանոց նույնիսկ եթե համոզված եք որ խայթող օձը թունավոր չէ անրաժեշտ է խայթված մասից վեր պինդ կապել ձերքի տակ եղած որևէ իրով որբիսի հնարավորինս դանդաղեցվի թույնի տարածումը օրգանիզմում դե ինչ եկեք ամփոփենք մեր սովորածը վերելակից օկտվելիս պետք է հետևել կանոններին հերրու մնակի սակառույցինություններից Անցանոտ բույսեր եւ պտուղներ մի կեր։ Երբ ոցես տեսնում աշխատիր լուրը հեռանալ։ Եկեք փորձենք պատասխանել մի քանի հարցերի, որոնք ես պատրաստել եմ ձեզ համար։ Որոնք են վերելակից ճիշտ օկտվելու կանոնները։ Ինչ խորհուրդ կտայի իր այն երեխաներին, որոնք փորձում են ծածել տրանսֆորմատորային յենթակայանի դուրը։ Ինչպես պետք է վարվել օցի խայթոցի դեպքում։ Դե ինչ սիրելի երեխաներ, աշադիր եղեք ինչպես տանը, այնպես էլ դրսում եւ բնության մեջ։ Վտանգի մի ենթարկեք ձեր առողջությունը, հերո ու մնացեք այն ամենից, ինչը ձեզ անծանոթ է։ Այսօրվա դասին այսքանը։ Ցտեսություն։